Kristallayn hamovjur patmakan aghpyurits Զոհված զինվորների ծնողները 3-2 առաջ ակցիա էին անում եւ այդտեղ զարուրելի բաներ ասեցին, որ 3-4-ին գլուխները չի եղել։ Սա ինչ եմ ուզում դուք խոսեք, որտեւ Տիկին Ադիբեկյանը երկար տարիներ ուսումնասիրել է Ադրբեջանը եւ գիտի իրենց ձեռագիրը, չգիտեմ, տեսնում եք այստեղ ինչ-որ ձեռագիր։ Հա։ Արդեն սկսում եմ հակվել են վարկածին, որ դա կարող էր լինել իրոք ադրբեջանցիների դիվերսիա, չնայած ի սկզբանե ես դա գրեթե բացառում էի, որովհետև իրավիճակը այնպիսին էր, որ դա անիմաստ էր զուտ ռացիոնալիզմի տեսակետից։ Ինչու վաղ սարսափ տարածելու առումով։ Վաղ սարսափ արդեն կա, իմաստ չունի, դա ոչինչ չի փոխի, ու երկրորդն է, վաղ սարսափը առաջացնում ես և պահում ես սենց կիսագոլ վիճակում, եթե սկսում ես եռացնել և բան անել, դա կարող է հակառակ էֆեկտի բերի, այսինքն դու թշնամուն անկյունի մեջ չեն բանանում, դնում էլի, հնարավորություն են տալիս, որ նա կամ որոշում կայացնի, կամ փախնի գնա, որովհետև եթե նա հասավ ինչ-որ մի վերջնակետի, այդ վախը կորում է և նրան կարող են հակահարված ստանալ և դրա արտահայտումը և օրինակը մենք ունենք 90-ական թվականին, որովհետև իրականում մենք չենք պատրաստվում Ադրբեջանի դեմ պատերազմ բարեինք, Սումգայիթ եղավ, Բաքու եղավ, բայց մեկա դա բավական Արցախի 75%-ը օկուպացված էր, հա, բայց դա մեկա չէր հանդիսանում պատճառ, որ Հայաստանը սկսեց պիկը սահմանաբաններ, շրջափակումներ, երբ որ Արցախը սահմանափակվում էր Ստեփանակերտ, Ասկերան ու այդ բոլոր բնակավայրերը տարանջատված էին այդ ադրբեջանական գյուղերով, որոնք խոչընդոտում էին այդ կոմունիկացիան, շրջափակում էր, դա եղավ այդ վերջի կաթիլը, վերջի կետը, երբ որ արդեն սկսեցին մարդիկ սովից մահանալ, երբ որ արդեն համաճարակի խնդիր առաջացավ, երբ որ ջուր չկար անգամ, մարդիկ ձուն էին հալացնում, որ ջուր ունենա, սա էր, դրա համար, այսինքն ռացիոնալիզմի տեսակետից դա անիմաստ էր, բայց ես չնայած անկեղծ ասած ես արդեն ինքս ինձ չեմ հավատում, բայց այնուամենայնիվ եթե գլուխ կտրելը դա իրականություն է, թե ծնողները այդպես ասացին, որ ամենատեղս գլուխները չեն եղել, չգիտեմ, այրվել է կտրուցին, չէ, վերջը, ապա ստեղ արդեն պետք է դիտարկենք դիվերսիայի տարբերակը։ Ծնողներն ասում են կգնանք մինչև վերջ։ Ես իրանց կօգնեմ, ինչով կարող եմ ես կօգնեմ, որովհետև այս մղձավանջը պետք է առնի և հետ գլորվի, մեղավորները պետք է կրեն դաժանագույն պատիժ, նենց պատիժ, որ հինգը սերուդով սարսափահարված հիշեն, այնենց ոնց որ Ջեմալի թորը եկավ չոքեց ծիծեռնակա բերդում, ներողություն խնդրելով, մեղանչելով, բայց մեկը մեր համար մնաց թուրք, այդ տենց ձեր ծորներն են գալու չոքեն, մենք դրան պետք է հասնենք, որ այդ սերունդներով ձեր դավաճանությունը փոխանցվի։ Դեպ ասած, շատ վաղուց էի կարդացել, բայց այնուամենայնիվ հիմա տեղին կլինի պատմեմ, որ դե Ադոլֆ Հիտլերը երեխա չի ունեցել, բայց նա ունեցել է եղբայրներ և քույրեր, որոնք ունեցել են երեխաներ, և մի քանի տենց վնուչտի պլիմյանիկներ ունի և պլիմյանիցաներ կան, և բոլորը արդեն այդ մեր սերունդն են, 70-ականների ծնվածները, այդ պախարակման արդյունքում նրանք բոլորը, մի քանի մոտավորապես մի 10 հոգի որոշում են կայացրել սերունդ չտալ, հա, գնացել են արհեստականորեն, ինչ վիրաբուժական միջամտություն են
ձեռնարկել եւ զրկել են իրենց երեխա ունենալու հնարավորությունից, ընդունելով, որ այս գենը, այս արյունը շարունակվելու իրավունք չունի։ Բայց ինչ տեղին բան հիշեցիր այսօրվա համապատասխանի համար։ Դա է լինելու ձեր պատիժը։ Որ ձեր ժառանգները ամաչելու են ձեզանից։ Չեն ուզենալու շարունակվել, որ ձեր պխտոր արունը շարունակություն չստանա։ Ես շատ եմ ուզում, որ գոնե մեկ դրվակի ականատես լինեմ։